Լոռու նախկին մարզպետ Ստեփան Այվազյանը խնդրում է իշխանություններից կանխել ՎՏԲ Հայաստան Բանկի կողմից իր դեմ կատարվող ապօրինությունները։ Ցավոք սրտի փորձում են բացատրել անընդհատ մեզ, որ իշխանությունն ինչ կապ ունի բանկի հետ։ Ես բացատրում եմ, որ իշխանությունը բանկի հետ կապ չունի, կենտրոնական բանկը ունի վերահսկողական ֆունկցիա։ Իշխանությունը քաղաքացու շահերը պաշտպանելու համար է ինքը պարտավոր, եւ ազգային ժողովուրդը պատգամավորներին էլ է փորձել հասկացնել, իհարկե ծանր են այդ ամեն ինչը ընկալում, որովհետեւ առավել եւս երբ որ ես բանկի ներկայացուցիչներն ասում են, սա ռուսական բանկ է, սրա դեմ խաղ չկա։ Ըստ Այվազյանի, բանկը փորձում է խլել իրենցից ամբողջ գրավադրված գույքը, այդ թվում տունը, որտեղ ապրում են։ Նախկին Պաշտոնյան միջդեռ հավաստիացնում է, որ 600 000 դոլար վարկի կեսն արդեն մարել է, իսկ մնացած 300 000 դոլարը կկարողանա մուծել, եթե վաճառի գրավադրված ռեստորանը։ Բանկն այն կես միլիոն դոլարից էլ բարձր է գնահատել։ Այվազյանի խոսքով, սակայն, ՎՏԲ Հայաստանը միտումնավոր ռեստորանի աճուրդային գինն իջեցրել է մինչև 200 000 դոլար, որպեսզի խլի գրավադրված ողջ ունեցվածքը։ Պաճառը նա, որ չի վաճառվել, բա ինչ անենք, դե հիմա եթե չի վաճառվել, այդ դեպքում կարա են ընդհանրապես չվաճառեին, տունը թողեին մեզ, նրա կես գինն էլ ռեստորանը, որ վերցնում էին, կես գնով, ամբողջությամբ մայր գումարը փակվում էր, տունն էլ մնում էր, մենք շարունակում էինք ապրել, ես փորձել եմ բացատրել, ասել, իրանք էլ են հասկացել ամեն ինչ, բայց անմարդկային պահվածքով զուտ ինչ հնարավոր է փախցնել, ձեռքից խլել։ Նախկին մարզպետի որդին Արմեն Այվազյանը Վանաձորի ավականու անդամ է, բայց արդեն 2 տարի է ընտանիքով արտագաղթել են Հայաստանից։ Ստեփան Այվազյանը նույնպես հեռացել էր կնոջ հետ, սակայն վերադարձել է, քանի որ հույս ունի, թե դեռ կկարողանա փրկել գույքը։ Ես վերադարձել եմ հենց արտագաղթից այն ժամանակ, երբ որ հեռուստատեսությամբ լսեցի հանրապետության նախագահն էլ, վարչապետն էլ ասին, ամենաշատ, բոլորից շատ մենք ենք անհանգստացած արտագաղթող ամեն մեկի համար։ Ես հետ եմ եկել ու ասում եմ, այ ես կոնկրետ այդ մեկերից մեկն եմ ու ասում եմ, ինչի համար եմ գնացած, եթե անհանգստացած եք, կարգավոր եք ես արդ։ Տունը բանկի սեփականությունն է դարձել առանց աճուրդի, իսկ դահքը որոշել է վտարել բնակիչներին։ Ստեփան Այվազյանը դիմել է դատարան ժամանակավորապես խուսափելով հարկադիր վտարումից։ Բանկը, սակայն, իր հերթին դատարանից պահանջում է միջոցներ ձեռնարկել օր առաջ տունն ազատելու համար։ Իրանք էլ են ընդունում, որ վարչական դատարանը կարող է առոչինչ անի այդ որոշումը, որովհետև դա անօրինական է։ Հիմա էլ նոր հայցեր ու դիմել են, որ քանի որ մենք գույքաթերթ ունենք հանած, այդ տունը մեր սեփականությունն է, ու Այվազյանը իր ընտանիքով ընդեղ ապօրինի ապրում է, խնդրում ենք վտարման որոշում կայացնեք եւ ընդեղից հանեք նրանց։ Այդ առաջացան են դիմել, որ սեպտեմբերի 8-ին անա էլ նշանակել նոր դատավորը, ընդեղից 6 հոգու անունով միանգամից, որ 6 հոգուս այդ տանից դուրս անեն, քանի որ սա իրանց տունն է։ Ինչի ասես, փորձում են գնալ։ ՎՏԲ Հայաստան Բանկն իր հերթին պնդում է, որ գրավի իրացման գործընթացն իրականացվել է բացառապես օրենքի և դահք ծառայության կողմից կազմակերպած բաց աճուրդի շրջանակում։